Ոնց եք սիրում։ Ես էլ ձեզ։ Տաշիրի Նորաշեն բնակավայրում ենք, որտեղ եկել ենք մեր կառուցվող դղյակի մոտ 1 միլիարդ 610 միլիոն դրամ ներդրում է արվում, 4,5 միլիոն դոլար արժողությամբ կրթահամալիր է կառուցվում 144 աշակերտի եւ եւս 80 տեղ նախակրթարանի համար։ Եվ սա Տաշիր խոշորացված համայնքում կառուցվող 5 կրթահամալիրներից մեկն է։ Գյուղում նաև 140 միլիոն դրամից ավելի տուֆապատ ճանապարհներ են կառուցվել եւ մենք տուֆապատ ճանապարհով էլ եկել ենք դպրոցի շինհրապարակ։ 25 միլիոն դրամ մշակույթի տան դահլիճի հիմնանորոգման ուղղությամբ է ծախսվել, 33 միլիոն դրամ խմելու ջրագծի անցկացման։ Իսկ այս տարի գյուղում ունենալու ենք խմելու ջրամատակարարման համակարգի կառուցում 154 միլիոն դրամ արժեքով, փողոցների լուսավորության համակարգի անցկացում 45 միլիոն, տուֆով սալարկմամբ ճանապարհներ շուրջ 100 միլիոն դրամ արժեքով։ Ահա սա է փոխվում Տաշիր խոշորացված համայնքում եւ մենք վստահ ենք եւ հավատում ենք, որ Նորաշենի բնակիչները սա տեսնում են, սա գնահատելու են ընտրական տեղամասում եւ տեր են կանգնելու ոչ միայն այս աշխատանքներին եւ շանս են տալու մեզ շարունակելու, այլև երկրում հաստատված խաղաղությանը գլխավորապես։